Պարոն Հակոբյան, այսօր տեղի ունեցավ ձեր կուսակցության հիմնադիր համագումարը, ես նկատեցի, նաև ելույթներում հնչեցին, որ պետք է միավորեք ազգը, հայ ժողովուրդը, ամբողջ Հայաստանը, այդ միավորումը դուք պատկերացնում եք նաև գործող իշխանությունների եւ նրանց ներկայացուցիչների հետ։ Միանշանակ այո, եւ ձեր վառ ապացույցը գործող պատգամավոր Գրիգորյան Աննան, ովքեր միգուցե բարեխիշ մոլորության մեջ են եղել, անկեղծ մոլորության մեջ են եղել, հետո հասկացել են ինչա կատարվել ու ճիշտ որոշումները հետո իրանք իրանց համար կայացրել են։ Եվ ես կարծում եմ այդպիսի օրինակներ բազմաթիվ կարող են լինել։ Աննա Գրիգորյանի դեպքը մի փոքր առանձնահատուկ է, նա մանդատը ստանալուն պես հրաժարվեց խմբակցության անդամակցությունից, եթե սա դնենք մի կողմ այս դեպքը, ընդհանուր առմամբ Փաշինյան եւ նրա թիմակիցների հետ դուք մերժում եք եւ համարում եք, որ պատասխանատուն են այս իրավիճակի։ Այսօրը աշխատում կամ ծառայում Նիկոլին, մենք ես առնվազն ես անձամբ ոչ մի շփման եզրեր իրանց հետ չեմ տեսել։ Մամուլում տեղեկությունները գնալով այսպես չեն հերքվում, որ Ռոբերտ Քոչարյանի դաշինքը ձևավորվել է ձեր կուսակցության եւ դաշնակցության հետ։ Հիմա դուք վերջնական ինչ կարող եք ասել այս դաշինքի ձևավորման մասով։ Ես իմ ելույթի ժամանակ է դա ասացի, մենք մոտ օրերս, կարծում եմ, օրերս կհայտարարենք մեր վերջնական որոշման մասին։ Այլ անձինք, այլ դերակատարներ կլինեն կամ այլ ուժեր այս դաշինքի մեջ մեկնաբանել դա։ Իսկ ցուցակում, ցուցակը գլխավորելու մասով, ցուցակում ով ինչ տեղ կզբաղեցնի, ձեր կուսակցությունը ինչպես ռացիշ կհայտարարենք։ Պարոն Հակոբյան, տեսեք Սյունիքում ամենավ բարդն է ընթանում Նիկոլ Փաշինյանի այցը, եթե դրանք կարելի համարել այց, սյունեցիները յուրահատուկ ողջունով են նրան դիմավորում, բայց նաև Փաշինյանի թիմակիցներից այսպես ազդակներ են գալիս, որ այ կտեսնեք Սյունիքում մենք ամենաշատ ձայները կհավաքենք, դա դրդվում է թե մեզ այնտեղ վատ են դիմավորում։ Թե ամսի 20-ը կգա Կերևա, ով ինչպես է դիմավորում, էլի։ Դուք կարող եք վստահեցնել, որ հունիսի 21-ին Նիկոլ Փաշինյանը այլևս իշխանություն չի ունենա Հայաստանում։ Առնվազն մենք դրա համար ամեն ինչ անելու ենք, հնարավորը եւ անհնարինը։ Իսկ Սյունիքում ինչպիսին է այսպես իրավիճակը, համայնքապետերը տեսնում ենք ձեզ հետ են աջակցում են մեծ մասը, Կապանի համայնքապետի մասով անհասկանալի է, թե ինչու չանդամակցեց օրինակ ձեր կուսակցության, ինչու ձեզ հետ չի։ Չկա, բայց ես կարծում եմ այդ հարցը ասել եմ արդեն, եթե ճիշտ եմ հիշում ձեզ, նույնպես այդ հարցը ուղեկ իրան։ Նկատի ունեմ կաջակցի ձեզ ամեն դեպքում, թե հնարավոր է իշխանությունների աջակցի։ Իր պահվածքի չի զգացվում, որ ինքը այդտեղ շատ իշխանամետ է, շատ հարցերում ընդդիմանում է, ուղղակի հետաքրքիր է, թե դուք քննարկում ունեցել եք իր հետ, մենք իրարկի իր հետ էլ խոսենք։ Ունեցել ենք, եկել ենք ընդհանուր եզրահանգման, մնացածը իրեն հարցրել ենք։ Ձեզ համար ոչ ցանկալի հարցերից մեկը տամ նաև Սուրիկ Խաչատրյանի հետ կապված, որ տարբեր լուրեր են պատտվում, որ չգիտեմ, նա մի կողմից հնարավոր է Քոչյանին աջակցի, մի կողմից լուրեր կան, որ նրա կոմունակիստները թիմը շրջապատը աշխատում, հնարավոր է աշխատի Նիկոլ Փաշինյանի համար եւ խանգարի ձեզ այնտեղ Սյունիքում, սրա վերաբերյալ ինչ կասեք։ Այնից հարց եք տալի, իմ համար բացարձակ անհարմար հարց չի, իմ համար պարզապես անհետեցությունա Սուրիկ Խաչատրյանը կոնկրետ մեր համար եւ Սյունիքում ինքը Ինչ որ ազդակներ տեսնում եք նրանից։ Ինչ որ ազդակներ տեսնում եք արդեն նրա կողմից, նրա շրջապատից այս process-ներում։ Ոչ։ Լավ, պարոն Հակոբյան, իսկ ինչպես եք վերաբերվում ՀՀԿ Վանեցյանը ձևավորվող դաշինքին եւ հնարավոր է, որ եւ ինչու չստացվեց միավորում այս ընդհանուր ուժերի մեծ կոնսոլիդացիա ընդդիմադիր դաշտում։ Ես կարծում եմ մոտեցումների մեջ էր հարցը, մի քիչ ավելի շուտ, մի քիչ ավելի ուշ ընտրությունների գնալու այդ պարագայում միայն, դե ամեն մեկը բոլորը անում են հիմա իրենց ընտրությունը, ես կարծում եմ մենք էլ կանենք դա մոտորերը, նորից եմ ասում, ու դե դաշինքով կգնանք, թե մենք առանձին, դա դեռ մենք չենք որոշել։ Այսինքն չի բացառում նաև, որ վերացնվող Հայաստանը առանձին մասնակցի։ Չի բացառում։ Դուք ինչ մոտեցում նկատի ունեք, որ ասում եք մոտեցումների հարցը ժամկետների առումով։ Դե ուժերից ես կողմանի հական Նիկոլական, այսպես ասեմ, ուժերը մի մասը նպատակարերը գտնում հիմա արտահերտ ընտրությունների, մեկ մասը ասում եմ մի քիչ ավելի ուշ գնանք, ավելի լավ պատրաստվելով զուտ այդ առումով։ Դե մենք էլ այն թևին ենք, այն թևի հետ ենք համաձայն, ով ուզում է օր առաջ, որ Նիկոլից վերպրծնի այս ազգը վերջը։ Բայց մենք տեսնում ենք, որ երկուսն էլ ամեն դեպքում պատրաստ են գնալ ընտրությունների, որտեվ արդեն ամեն ինչ տանում է ընտրության։ Հակասություններ
կան կամ կարող են գոնե դրսևորվել Քոչարյանի թևի ձեր եւ ՀՀԿ-ի Վանեցյանի այս դաշինքի միջև չեմ կարծում ինչով է գերաշխավորել որ ընտրական պայքարը նաեւ ձեր միջև պայքարը չվերածվի ավել շատ ձեր հիմնական թիրախը լինի Նիկոլ Փաշինյանը ես հարցը չհասկացա այսինքն քաղաքական ուժերը ունեն այսպես սկզբունքային մոտեցում կամ բավարար քաղաքական կամք պատասխանատվություն իրար չխանգարելու Անդիմադիրների մասին ես չէի նորից եմ ասում, չգիտեմ։ Ես գիտեմ մեր մենք ինչքան ենք վճռական տրամադրված եւ որ մենք ամեն ինչ անելու ենք, որ ամսի 21-ին Հայաստանը զարթնի առանց Նիկոլ Հայաստանում։ Նկատի ունեմ այդ ընդհանուր պայքարի մեջ դուք իրար չխանգարեք նաեւ անդիմադիր ուժերով։ Դուք Վանեցյան ՀՀԿ-ը կարող է միտեղ խանգարեն, կարող է միտեղ օգնել։ Այդ ով կարող է հիմա դրա մասին ինչ-որ հստակ բան ասի։ Այսպեսի մեկ նպատակի ծառայի ձեր պայքարը ոչ թե իրար խանգարել։ Այսպեսի ընտրություններ չի եղել Հայաստանում, որը որ պետք է կայանա։ Ու այդ ընտրություններում ցանկացած բան ես սպասում եմ ու ավել ասեմ ավելին նորմալ եմ դա ընդունում։ Արդեն ունեք մոտավորապես պատկերացում ինչպես է իրականացնելու քարոզարշավը ոնց Ունեմ դա դրա մասին կասենք, երբ որ դրա օրը գա։